Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար. Առաջինի եթերում լրատվության ժամը տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հոկտեմբերի վերջին Բրյուսելում Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդների միջև հանդիպում տեղի չի ունենա ժամանակի սղության պատճառով։ Հարավային Կովկասի եւ Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը հայտնել է, թե կարևորելով Գրանադայի հանդիպումը, որին չէր մասնակցել Ալիևը, փորձում են հիմա Բրյուսելում կազմակերպել Փաշինյան-Ալիև հանդիպում։ Չնայած դանդաղ ընթացքին, հավատում են, որ արդյունքը փաստաթղթի ստորագրումը կլինի։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը կանչվել է Հայաստանի արտգործնախարարություն առաջին ալիք համառուսաստանյան դաշնային հեռուստատեսության եթերում թողարկված հաղորդման առնչությամբ, որի ընթացքում ընչացվել էին վիրավորական եւ բացարձակապես անընդունելի արտահայտություններ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հասցեին։ Հայաստանի արտգործնախարարությունում Կոպիրկինին բողոքի նոտա են հղել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի Հարավային Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով փոխտեղակալ Ջոշուա Հակին։ Քննարկել են Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման, տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, իրավազորության եւ փոխադարձության սկզբունքների հիման վրա տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դելիմիտացիայի իրականացման հնարավորությունների, ինչպես նաեւ տարածաշրջանում խաղաղության ու կայունության հարցեր։ Մտքեր են փոխանակվել Հայաստան-Միացյալ Նահանգներ գործակցության օրակարգի շուրջ։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը Բրյուսել կատարած աշխատանքային այցի շրջանակում հանդիպել է Եվրախորհրդարանում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Անդրեյ Կովաչևի հետ, քննարկվել են Հարավկովկասյան տարածաշրջանում առկա անվտանգային մարտահրավերները, մասնավորապես Լեռնային Ղարաբաղում տիրող իրադրությունն ու ընդհանուր զարգացումները։ Խաչատուրյանն ընդգծել է, որ Հայաստանի միանշանակ դիրքորոշումն է հասնել տարածաշրջանում կայուն և տևական խաղաղության և հարևանների հետ բարիդրացիական հարաբերությունների հաստատմանը, ինչը բխում է ռեգիոնի բոլոր երկրների շահերից։ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը հարցազրույց տալու է, բայց ոչ հանրային հեռուստատեսությանը։ Արցախի ներկայացուցչությունից հայտնում են, թե Շահրամանյանը հրապարակային ելույթ կունենա, որը կտեղադրվի հանրային հարթակում։ Այսօր պաշտոնական այցով Հայաստան է ժամանել Կանադայի արտգործնախարար Մելանի Ժոլին։ Կանադայի արտգործնախարարն արդեն այցելել է հայոց ցեղասպանության հուշահամալիր, արտգործնախարար Արարատ Միրզոյանի և Հայաստանում Կանադայի դեսպան Էնդյութերների ուղեկցությամբ։ Այժմ արտգործնախարարությունում ընթանում է Հայաստանի և Կանադայի արտգործնախարարների հանդիպումը, որին կհաջորդի նրանց համատեղ մամուլի ասուլիսը։ Հայաստանում Եվրամիության առաքելությունը տեղեկացրել է, որ այսօր առաքելության թվով 1000-երորդ պարեկությունն է դեպի սահմանամերջ շրջաններ իրավիճակը դիտարկելու և զեկուցելու համար։ Պարեկություն են իրականացնում 6 գործող հենակետերից՝ Կապանում, Գորիսում, Ջերմուկում, Եղեգնաձորում, Մարտունիում և Իջևանում։ X-ի էջում նշվում է, թե ամեն շաբաթ մոնիթորինգ իրականացնողներն անցնում են մոտ 3800 կիլոմետր, մոտավորապես օրական 7 պարեկություն իրականացնելով։ Եվրոպայի խորհրդի կոնգրեսի նորանշանակ նախագահ Մարկ Կոլսը նշել է, թե շատ անհանգստացած են փախստականների հումանիտար իրավիճակով։ Առավոտի հետ զրույցում նշել է, թե հարցը քննարկվելու է կոնգրեսի նստաշրջանի ընթացքում։ Տեղի կունենա բանաձևի քննարկում, քվեարկություն, Կոլսի խոսքով կոչ են անելու Ադրբեջանին քայլեր ձեռնարկել հումանիտար իրավիճակի հետ կապված։ Լիբանանում Հայաստանի դեսպանությունը մշտական կապի մեջ է Լիբանանի պատկան մարմինների, ինչպես նաև հայ համայնքային կառույցների ղեկավարների հետ, ըստ անդրաժեշտության Հայաստանի քաղաքացիներին, ինչպես նաև բազմահազարանոց լիբանանահայությանը անվտանգային լուծումներ առաջարկելու համար։ Ըստ արտգործնախարարության, այս պահի դրությամբ Լիբանանից Հայաստան տեղափոխվելու խնդրանքով դիմումներ դեսպանությունը չի ստացել։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը 0% է համարում Արցախ-Ադրբեջան բանակցությունների վերսկսման հնարավորությունը։ Ես համարում եմ զրոյական ռազմական ուժին, մենք խնդիր ունենք ճանապարհի, Մեղրի ճանապարհը Նախճիվան դեպի այդ ճանապարհը, թե ասֆալտապատ ճանապարհ, թե ասենք երկար թուղի, եւ ինչու ոչ, կարող է եւ վաղը լինի նավթամուղ ու գազամուղ եւ այլն, որովհետեւ Ադրբեջանը իրան հրճակել է այս տարածաշրջանում որպես տարածիկ երկիր, հա, եւ ցանկանում է, որ դա ստանա, որովհետեւ 5-10-20 տարուց հետո նավթը, գազը չի լինելու, պետք է ինքը
շուրջեւի ապրի եւ այդ տարածքները դա իր ռազմավարությունն է, մենք դա մեզ էլ է ձեռք տալիս եւ ֆինանսական եւ բոլոր առումներով, բայց որևէ չէ միջազգի հարց չկա եւ վերջերս իր Ադրբեջանի պաշտպան խորհրդականը Ալիևին հայտարել է, որ մենք լավ չենք իրար հասկացել, մենք խոսում ենք ուղղակի ճանապարհի մասին, դուք մենք չենք ասում, մեզ տվեք եւ այլ, եւ երեք Իրանի իսլամական համապետությունը նույն ձևի իրանք հետ դիրքորոշում պարեցին, որ ճանապարհ են իրանք միակ ասում, չեն ասում միջանցք. Իսկ այդ ճանապարհը, եթե մենք խաշմերուկ ենք Պարսկաստանից դեպի Սևծով եւ այդ ճանապարհը մեջերկրական ծովից դեպի Ռաստով, դեպի Կասպյան ավազան, որտեղից եւ Չինաստանը վերջի այս իրա ելույթները Ռուսաստան, Չինաստան բանակցություններում, նա այդ արեց, որ Չինաստանի ղեկավարը, որ Կասպիով իրանք ցանկանում են շոլկուի փուչը լինի Կասպիով, որտեղ որ հենց վերաբերում է մեր այդ տարածքին եւ որտեղ եւ Եվրոպայ են դուրս գալիս, այնպես որ մենք մոտավորապես 100-150 միլիարդ դոլարի ապրանքաշրջանառություն է լինելու այդ տարածքով, հա, մեծ ձեռնատու պետք է ուղղակի ճիշտ ռազմավարություն մշակել, դա մարեմ ասում ամբողջ կենտրոնացնել, ուժեղանալ, դեռ գծերը դնել, ամեն ինչ անել, եւ մենք երեք հուշագիր ունենք Պարսկաստանի հետ ստորագրած Իրանի իսլամական հանրապետության, որ Արաքսի վրա պետք է պլատինա կառուցենք, պետք է սկսել հենց այդ պլատը, ամբողջ կոմպլեքսը կառուցել, սա մեր այսօրվա բյուջեի ուղիղ կեսը գալու է ճանապարհով։ Time հանդեսը գրել է, թե Բայդենի վարչակազմը դեռևս պետք է պատասխանատվության ենթարկի անցած ամսվա ագրեսոր Ադրբեջանին Լեռնային Ղարաբաղում հարձակման եւ էթնիկ զտումների համար։ Քրեմֆելդի համասարանի քրեական ժառանգության ասպիրանտ Սիմոն Մաղաքյանը գրել է, թե այժմ, երբ ամբողջ աշխարհը նայում է Գազային, փորձագետները կարծում են, որ ինքնիշխան Հայաստանն է թուրք-ադրբեջանական հաջորդ թիրախը եւ Վաշինգտոնը տեղյակ է այդ իրադարձությունների մասին։ Պոլիտիկոն էլ անդրադարձել է Հայաստանին զենք վաճառելու Ֆրանսիայի որոշմանը, նշել, թե Ֆրանսիան Եվրոպայում ամենամեծ հայկական սփյուռք ունեցող երկիրը հասկացրել է, որ չի պատրաստվում մի կողմ քաշվել։ Ըստ հրապարակման, Ֆրանսիան Հայաստանին վաճառում է այնպիսի ռազմական տեխնիկա, ինչպիսին հակաօդային պաշտպանության համակարգերն են, քանի որ կան մտավախություններ, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղը գրավելուց հետո կարող է շարունակել հարձակումը նաև հարևան տարածքի վրա։ Կրեմլի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, թե Մոսկվայում Երևանի եւ Բաքվի միջև խաղաղության պայմանագրի քննարկման վերաբերյալ հստակ փոխհմբռնում դեռ չկա, սակայն շփումները շարունակվում են։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին դիմել է Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանություններին, նշել, թե կանգնած են հարավային Կովկասում պոտենցիալ ռազմական արճակատման վտանգի առջև։ Պատերազմը ոչ միայն կվնասի Ադրբեջանի միջազգային վարկանիշին, այլև կարող է Հայաստանում իշխանափոխության հանգեցնել, սակայն այս հարցի այլ ընտրանքային լուծումներ կան, որոնք ուժի կիրառում չեն ենթադրում։ Սաակաշվիլին հիշատակել է Ուկրաինայի եւ Մոլդովայի միջև արկա համաձայնագիրը, որով Մոլդովան վարձակալել է Դնեստրով անցնող ճանապարհը։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև իրավիճակին համանման լուծում կիրառելը շահավետ կլինի երկու երկրների համար։ Հայաստանը կարող է առևտրային եւ ֆինանսական օգուտներ ստանալ, ինչպես նաեւ մուտք ունենալ դեպի կարևոր տարածքի ճանապարհներ։ Բացի այդ, Ադրբեջանը կարող է խուսափել ռուսական զորքերի շարունակական ներկայության անհրաժեշտությունից, ինչն ի վերջո կհանգեցնի երկու երկրների միջև խաղաղ գոյակցությանը, գրել է Սահակաշվիլին։ Հայաստանում կարմրուկով վարակված երեխաների մահվան դեպք է գրանցվել, առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի խոսքով երեխան ունեցել է նաև այլ հիվանդություններ եւ կարմրուկի հանգամանքը ծանր ելքի է հանգեցրել։ Նախարարը երեխաներին ու քրոնիկ հիվանդներին հորդորել է պատվաստվել կարմրուկի դեմ, եթե անգամ երեխան վարակվի, իսկ տանը մեծահասակ լինի, նրանց կյանքի համար ևս վտանգավոր է կարմրուկը, ասել է նա։ Քնչական կոմիտեն ավարտել է Պեմզաշենում առանձին դաժանությամբ մոր եւ երկու անչափազ երեխաների սպանության վարույթի նախաքննությունը։ Պարզվել է, որ Արկադի Բարսեղյանը Զարինե Մելիքսեթյանին
Արտամուսնական կապ ունենալու առաջարկություն է արել, սակայն մերժում է ստացել, մտածելով, որ կինը առաջարկի մասին կասի ամուսնուն, Բարսեղյանն իր ազգականի հետ գնացել է զոհերի տուն, դանակի 11 հարված հասցրել կնոջը, ապա սպանել երեխաներին։ Վրույր Բարսեղյանը սպանությունից առաջ սեռական հարաբերություն է ունեցել 12-ամյա աղջկա հետ, վարույթի նյութերն ուղարկվել են դատախազին։ Թեհրանում հանդիպումից 1 օր անց Ադրբեջանի եւ Ռուսաստանի արտգործնախարարները հեռախոսազրույց են ունեցել, քննարկել են հայ-ադրբեջանական խաղաղ գործընթացի հեռանկարները, տարածաշրջանում տիրող իրավիճակը, 3+3 ձևաչափով արտգործնախարարների հանդիպման արդյունքները, Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև երկկողմ եւ բազմակողմ համագործակցության օրակարգը։ Ընդգծել են, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև կայուն խաղաղություն հաստատելու իրական հնարավորություններ կան եւ նշել են տարածաշրջանում ստեղծված պատմական հնարավորությունը բաց չթողնելու կարևորությունը։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գծով Ռուսաստանի հատուկ բանակգնաց Իգոր Խովայևը Բաքվում հանդիպել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Քննարկել են Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղգործընթացը, ներկա իրավիճակը եւ տարածաշրջանում վերջին զարգացումները։ Բայրամովը հայտարարել է, որ ներկա պահին Ադրբեջանի եւ Հայաստանի միջև կարճ ժամկետում խաղաղ պայմանագիր ստորագրելու իրական շանսեր կան։ Բայրամովը նաեւ պնդել է, թե ադրբեջանական իշխանությունները բոլոր պայմանները ստեղծել են, որ Ղարաբաղի հայ բնակիչներն ապրեն Ադրբեջանի տարածքում, ադրբեջանական օրենսդրության շրջանակներում։ Բաքվում շարունակվում է Հակարիի կամրջի հուլիսի վերջին ապօրինաբար առևանգված Վագիվ Խաչատրյանի գործով դատական հերթական նիստը ցուցմունք են տալիս գործով այսպես կոչված տուժված ճանաչվածները։ 70-ամյա արցախցին հերքում է Բաքվի ներկայացրած մեղադրանքը, որոնք վերաբերում են իբր ցեղասպանություն գործելուն։ Թուրքիայում ավելի քան 600 մարդ է ձերբակալվել արգելված ֆետո կազմակերպության հետ կապ ունենալու կասկածանքով, որը տեղական իշխանությունները համարում են ահաբեկչական եւ մեղադրվում 2016 թվականի հեղաշրջման փորձի մեջ։ 77 նահանգներում միաժամանակ գործողություններ են իրականացվել։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենը նախազգուշացրել է Իրանին, որ Միացյալ Նահանգները խիստ կպատասխանի Իրանին մոտ գտնվող ուժերի կողմից իր ժողովրդի վրա ցանկացած հարձակման։ Ըստ Բլինքենի, Վաշինգտոնն Իրանի հետ հակամարտության չի ձգտում, բայց եթե Իրանը կամ նրա վստահված անձինք որևէ տեղ հարձակվեն ամերիկյան անձնակազմի վրա, կպաշտպանեն իրենց անվտանգությունը արագ եւ վճռականորեն։ Իսրայելի արտգործնախարար Էլի Քոհենը հայտարարել է, որ հրաժարվում է հանդիպել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ։ Ըստ Քոհենի, հոկտեմբերի 7-ից հետո հավասարակշռված մոտեցման տեղ չի մնացել։ Համասը պետք է ջնջվի աշխարհի երեսից։ Նա ասել է, թե Համասի արմատականների վերաբերյալ երկիմաստության տեղ չկա եւ ամբողջ աշխարհը պետք է ընդունի իսրայելական կողմի տեսակետը։ Պաղեստինի առողջապահության նախարարությունը հայտնում է, որ վերջին 24 ժամվա ընթացքում Գազայում 704 մարդ է զոհվել։ Ընդհանուր զոհերի թիվը հասնում է 5791-ի, որոնց թվում 2360 երեխա, 1421-ին եւ 295 տարեց։ Սպանված իսրայելցիների թիվն անցնում է 1500-ից։ Շվեդիայի ՆԱՏՕ-ին անդամակցության մասին արձանագրությունը մոտ ապագայում կարող է քննարկվել Թուրքիայի ազգային մեջ ժողովում։ Թուրքական խորհրդարանի նախագահը Չեխիայում հայտնել է, թե վերադարձից հետո արձանագրությունը կուղարկի արտաքին հարաբերությունների հանձնաժողով։ Մոլդովայի տեղեկատվության եւ անվտանգության ծառայությունը երկրի տարածքում արգելափակել է ռուսաստանյան լրատվամիջոցների 22 կայքեր։ Որոշումը պատճառաբանվել է, որ կայքերը տարածում են ռազմական հակամարտության մեջ գտնվող եւ ագրեսոր ճանաչված երկրի պետական մարմինների տեղեկատվությունը։
Ucrainan germanakan zenk artadrogh Rheinmetall-i het hamatech pashpanakan zernarkutyun e stegtsel napatakak Kievin oknelu hamar ugharkvats arevmtian zenki spasarkumn u veranorokumn e. Ucrainayi nakhagah dimel e Ghrimum yev ayl okupatsvats taratsknerum aprogh ukrainatsinerin nshel te rusakan nerkayutyane kich e mnatsel. Bolor michosnerov ashxatum enk vor paterazmn avartvi zavtichneri partutyan pasel e Zelenskin. Rusakan zorkhere gndakotsel en Kharkovi Podoli gyughe kan zoher yev viravorner. Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի տվյալներով ռուսական զորքերը սկսել են կիրառել իտալմաս անօթաչու սարքեր։ Ռուսական արտադրության այդ սարքերն ավելի թեթև են իրանական շահետներից և դրանք հայտնաբերելն ավելի բարդ է։ Ռուսական անօթաչուները նաև ավելի էժան են։